Чем вам первым я пеньки чинами? Есть. И мой ан я рачин важен у меня есть голов. Сар, харси шорика скарю. Ан хам ферем. Сон, я с ним чего харса не кет пара пойдем захте тинж бурнем. Гоне инчо лав банк мана. Лав сус мина тек. Кену мен клепи вайречки. Кенац. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear souls. Happy birthday to you. Happy birthday. Շնորհավոր ինձ ծեր։ Ես շնորհակալ եմ քեզնից, դու ինձ տիեզերքնես, իմ անի, իմ մամա, իմ կյանք, սիրում եմ քեզ շատ։ Ես ոնց ես մոգվնում միշտ ինձ զարմացնում, երեխեք, շնորհակալություն, դու գիտեիր, գիտեիր, այսի չէ, պատրաստվեր, էլա, դուս եկեք, արդեն, մերսի Սոնա ջան, շնորհավոր, չես պաչում, դուս եկեք, ոնց եք? Ես եմ իրոք ցնցված եմ, լուրջ եմ ասում։ Մենակ չհասկացա այդ տորտի մտաղացումն ուներ։ Իսկ դու ինչ ես կարծում։ Կոնա, ավազա, կոնա։ Ովը համաձայն, որ այսօր երեկոն շարունակ են։ Կոմ, դեմ, դեռնը պահ, կա, չկա։ Ահ, սուրճս պատրաստա։ Վարդուշտան եկելա։ Վարդուշտա, մերսի սուրճի համար։ Սոց գնացինք անին մեզ ասպասում, արա խմի գնանք։ Արակ խմի։ Խմում, Սար։ Յո, սնսն այ։ Հնենց են գրգվել, ոնց ու մի ամիսա իրար չեն տեսել։ Քեզ ինչ, դու խմի։ Դե լավ, Սոս, ոնց որ դու կտենց չեիք։ Չիշտ ասում։ Հա, ու դու երևի մոռացել ես, որ ամբողջ գիշեր Սարայի հետ խոսում էիր ու չէիր թողնում, որ ես քնեմ։ Հետո Սարան հեռախոս ականջին քնում էր ու դու տուն էիր զանգում ու արթնացնում էիր, իրան մոռացել ես։ Ես քեզ ուզում եմ ավելին ասեմ, հիմա էլ եմ ես ամբողջ գիշեր իր հետ խոսում, որ չքնի, երեխուն պահի։ Գնացինք, արդեն շատ ես խոսում։ Հաջողություն։ Հաջողություն, հաջողություն։ Այո, այո։ Արս։ Ջան։ Իսկ ինչ որոշեցիք Սոսից օրենքի հետ կապված։ Դե որոշեցինք չորսով գնանք միտեղ նստենք, Սոսին չգիտես, ասում է չեմ ուզում ուրիշ ոչ մի։ Այսինքն ամեն անգամ նույն բանա, ամեն տարի նույն ձանձրալի բաները, չեք հոգնել։ Չէ։ Լսի։ Ջան։ Մենք որ ամուսնանանք, ես ամեն տարի մեծ խնջիկ եմ կազմակերպել։ Հա, բալես, ոնց ասես։ Իսկ մամայ զանգել ես։ Հա, զանգել եմ, այսօր մի քիչ լավ է։ Ես վաղը կգնամ իրա մոտ, ճիշտ է, ինքը հետքան էլ ուրախ չի ինձ տեսնելու, բայց… Մի սկսի էլ, հեսա որ ամուսնանանք, արդենք ճանաչի կսիրի քեզ։ Հուսով եմ, լավ արս, գնամ, որովհետև ահավոր հոգնած է, մի քիչ կնեմ հանգստանամ։ Դե կնա կգամ հետևից։ Արս, իսկ ինչ նվեր ենք տանելու Սոսին։ Դե դու մի մտացի նվեր եմ ասին, արդեն կան նվեր է։ Գնա, գնա հանգստացի։ Վիճակս կտաս։ Ես պահի լուվարկի։ Ես
Երնեք մամջան դու ինձ սենց տեսնեիր։ Երնեք։ Սոն, հասնում ենք, պատրաստ ես։ Սառա դեռ կես ժամ կա։ Համել Արսենը պետք է գա իմ հետևից։ Չէ, Սոս ասաց, որ մենք պիտի գանք։ Չէ, Սար, ես հիմա արագ կհագնվեմ ու Արսենին կզանգեմ։ Այսքան շուտ հասավ Սարան արդեն։ Իոսեն! Իմ աղջիկը, աշխարհի ամենասիրուն հարսիկն է, ինչ չես համբերել օրդ գա։ Ես չի ուզում, որ դու ինձ ես շորով տեսնես։ Բա ինչ անեմ։ Ես գիտեի Սարա ենք են գալու։ Ու համել վատ նշանա հարսանիքից առաջ հարսի շորով տեսնել։ Շատ վատ նշանակյան, գիտես։ Արգելի աղբորդ պես։ Եամակու պաշի տաց։ Ես լիմի պես ես լիմ դալլա է դարոգը։ Ապե, արի ասեմ, Սոս, հիմա գիտես ինչ ենք անում։ Տաքսի ենք կանչում, տաքսիով գնանք։ Չո մեքենաս ընդեղ։ Այ ինչ մեքենատ։ Ես կգշեմ հանքում։ Ինչ։ Տավար ես շոգեր։ Հալը մի ռոպե էլի։ Հալը աստորեն ասը նույն սաստովն է։ Աղջկեքով, բանով։ Ինչ հեղի ապեր։ Ես քո ընկերոջ պատճառով ես մի տարի զրկվել եմ թռնելու իրավունքից, հասկացար։ Արա դու ես արա։ Սոս, հալը մի ռոպե։ Սոս, հալը մի ռոպե։ Ինչ պրոբլեմ ունես որ։ Սոս, հլը մի ռոպե հանգստացու։ Չէ պրոբլեմ ունի։ Հլը, Արսեն շոթում եմ։ Հլը գնա մի վիճեք։ Լսեք տղեք։ Սոս, հլը, հլը հանգստացու։ Հլը Սոս, լայնա, Սոս, հլը գրաստ է։ Դու իմ աղբերն ես։ Հա, հասկացան։ Թող ես պատասխանեմ։ Դու խմած ես։ Մի ռոպե, դու խմած ես։ Սարա, ամալյոտա, 100 հոգու կյանքիդ պետք է խաղա։ Դե դրա սուտ։ Վածին մարեն։ Ստեն սպասեք աղջիկների տանում են գանք։ Թող։ Ստեն սպասեք։ Արսենարի։ Լավ, վերջ, գնացեք։ Սոս, վերջ։ Հենց դե։ Սպասեք, գնացեք։ Հեսա գալիս եմ։ Անփալին գա։ Սոս, Սոս։ Սոս, Սարա։ Սարա։ Ինչո՞ւ։
լավ տեսած։ Զարին ջան։ Դու ես միշտ եղել։ Դու ես միշտ եղել այդ քրիմների։ Այդ քրիմների հեղինակ։ Որսենս միշտ քո պատճառով, քո պատճառով։ Քրիմների մեջ ենք։ Քանի անգամ եմ քեզ խնդրել ասա։ Քանի անգամ եմ ասել փուչպաներից քրիմներ չսարքես։ Ասա, դե ասա, քանի անգամ։ Քանի անգամ։ Քո այդ բնավորությունը, քո այդ բռնկվերը տես ար մեզ վրա ասրել, ոնց այդ բերեմ իմ հեղխում է ուզում, ես արսենից է ուզում, ինչ անը, ինչ անը եմ, ոտ այդ բերեմ է հեղխում, ոտ այդ բերեմ, ոտ այդ բերեմ, Սպասի, սպասի, չես լսում, սպասի, ուր ես գնում։ Ինչը։ Քանի օրա խմած ես, այսպես չի լինի։ Ինչ ա ուզածը, ինչ ես ինձ ուզում, աղջիկ ջան։ Եթե խմել ես ուզում, ես տանը խմիչք ունեմ, կհյուրասիրեմ։ Արսենի մահը բոլորիս համար էլ դժվար է։ Ոչ ոք էլ չի մարսում։ Բայց ես չեմ հասկանում, ինչ ես քեզ սպանում։ Արի գնանք։ Ասել է ժամը կանիսնա։ Գիտես, որ առանց քեզ չեմ քնում, անհանգիստ եմ, սպասում եմ, որ զանգում եմ, ինչի չես պատասխանում։
իհարկե իր քնեիր։ Ուր էիր։ Ուր էի։ Արսենի մոտ էի, որ պիտի լինեի։ Արսենը միշտ իմ կողքին էր։ Ինքը երբեք ինձ մենակ չէր թողնի։ Ես մսկանամ իրան մենակ թողը։ Հասկացի վերջապես, Արսենը չկա։ Բայց մենք… Ինչ բայց, ինչ բայց, եթե Արսենը չկա, Արսենը չկա։ Ես ուղղակի չեմ կարողանում տեսնել, թե դու քո հետ ոնց ես վարվում, չեմ կարողանում։ Էդ ես եմ սպանել Արսենին, ես հետ դանակը պետ իմ սիրտը մտներ, իմ սիրտը։ Հանգստացի, ինչ ես կործանում ես էլ քեզ էլ։ Ես չգիտեմ ինչի համար եմ ապրում, Սառա։ Ես չեմ ուզում ապրեմ, ում համար։ Ինձ ում համար, իմ համար, Անիի համար։ Սար, դու չես պատկերացնում, ես ինչ եմ զգում, ինչ աներսս կատարում, չես պատկերացնում։ Ես կեզ հասկանում եմ, գիտեմ, որ չես կարողանում Սանայի աչքերին նայել, բայց լավ կլինի, վաղը միասին գնանք, Սոնալերիվ մենակը մնացել։ Գնամ ինչ անեմ։ Գնամ ցավը թարմացնեմ այդ աղջկա։ Հերիքա, հերիքա ընդհատ նույն բանը կրկնես, Սոս անցյալ էլ հետ չես բերի, դրա փոխարեն Սոնայի կողքին եղի, Արսենի մամայի կողքին եղի։ Ինձ նայի, ինձ նայի, ես եմ, քո Սառան եմ, քո Անիի մաման եմ, ինչի ես ինձ մենակ թողել, ինչի չես պայքարում։ Չորս ամիս շարունակ, չորս ամիս ամեն օր դուք ես սպանում ես, ես էլ չեմ դիմանում, ես էլ չեմ կարող տեսնել։ Ես չգիտեմ ամեն անգամ քեզ որտեղից գտնեմ, հերթով բոլոր ընկերների զանգում եմ, Ավետին եմ զանգում, Մարատին եմ զանգում։ Մարատին ինչ ես զանգում։ Դու չգիտես, որ Մարատը… Հիմա դրա ժամանակը չի։ Մի զանգի Մարատին։ Մարատը քո ընկերը չի։ Իմ ընկերն է, բայց ես չեմ ուզում, որ իրան զանգես, հեղավ։ Ահ, կլուխս ունցացավում։
Սոս։ Սոս, սոս, սոս արտնացի, սոս խեղդվեցին, կատնացի շուտ արա։ Գազի արտահոս քայլ։ Պարույ սևապուտ։ Սամին, արտնացի շուտ։ Ինչ է։ Չէ, գազն ես բաց թողել, ինչ է։ Լավա, արի ներս։ Գիտեի, որ վերջում սենց մի բան լինելու է։ Սոս։ Ես, Սար, ես կեզ խոստանում եմ։ Սրանից հետո ոչ մի գրան, ոչ մի կոմ չեմ անի։ Ոչ մի խմիչք վերջացավ։ Ես որոշել եմ, հավատում ես չենց։ Հասկացի, մեր կյանքը փչացնելով Արսենին հետ չենք բերի։ Գիտեմ, ես կեզ մի խնդրանք ունեմ, բարի գնանք դու, ես չեմ ուզում, որ անընդհատ դու փոքր վեճերից գաս կրունչդ մոտ, մենք ընտանիք ենք, չէ։ Ուզում եմ խոսենք, Սոս։ Ո՞նց ես։ Չեմ ուզում քեզ բացատրեմ ինչ էր իմ համար Արսենի մահը, որովհետև ինձանից լավ գիտես։ Ինչ որ մեկը մկրատով կտրեց կյանքիս թելը,
ու ամեն ինչ դարձավ զրո։ Ամեն ինչ սոս։ Խնդրում եմ, թող խոսեմ։ Տան դեպքից հետո ես հասկացա, որ մենք պետք է շարունակենք ապրել սոս։ Ու որ Արսենը հաստատ տենց կուզեր։ Ու որ իր հոգին հաստատ ավելի հանգիստ կլիներ։ Սոս, մենք պետք է շարունակենք ապրել։ Դու պետք է շարունակես ապրել հանուն քո աղջիկա, հանուն քո կնոջ։ Դու պետք ես քո ընտանիքին, հասկանում ես։ Այդ դեպքը նշան էր։ Նշան էր, որ մենք շարունակենք ապրել։ Խնդրում եմ, Սոս, ես գիտեմ, դու չես կարող մոռանալ, ոչ էլ կարող ես համակերպվել։ Համակերպվում են օտար մարդիկ, բայց չենք էլ կարող փոխել ոչինչ։ Կյանքում լինում են պահեր, որ շատ բաներ մեզանից կախված չեն։ Ես գիտեմ, որ ես ամեն ինչը ահավորա, բայց այդ տենցա։ Ախր դու էլ գիտես, որ ես եմ մեղավոր։ Ես գիտեմ, որ հիմա մեղավորներ փնտրելով ոչ մի բանի չենք հասնի։ Խնդրում եմ, Սոս։ Շնորհակալություն քեզ։ Գնանք թռիչքի։ Գնանք թռիչքի։ Բարի առավոտ, Տիկնայք և Պարոնայք։ Ձեզ հետ խոսում է ավակ բորտուղեկցորդուհին։ Արմենիա ավիաընկերության անունից անձնակազմ ուրախ է ողջունելու ձեզ Boeing 737 օդանավում, որն իրականացնում է Երևան չվերթը դեպի Դուբայ։ Օդանավի հրամանատարն է Սոս Պապյանը։ Թռիչքի տևողությունը կկազմի 2 ժամ 47 րոպե։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բանա եղել։ Չէ։ Այսօր ամբողջ օրը չես խոսում։ Հա, չեմ նկատել։ Բա ինչի Սարայի հետ չես խոսում, ուրեմն նկատել ա չէ, որ չես խոսում։ Ինչ ես ինձ կոպիտ խոսում հետը, տեսնում ես լավ չի։ Դու իրա մասին մի մտածի, բան չի լինի։ Սոնա։ Ինչ-որ բան ա եղել։ Կխոսես։ Մարի վերջացնենք ես ամեն ինչ։ Ես ինչ-որ մենք անում ենք ապագա չունի։ Ես ես ամեն ինչից հոգնել եմ։ Ես ներկայացումներից։ Ես Սառայից ամաչում եմ, վերջը ինքիմ կինն է։ Ինչի մեղ կա։ Մեղ կա, բա ինչը։ Սառան քո կինն է։ Իհարկե մեղ կա։ Ես մի գուցե հիմա քեզ բան ասեմ, որ ցավ պատճառի, բայց ես Սառային սիրում եմ ու շատ եմ սիրում։ Ուղղակի գլուխս խառն էր Արսենի դեպքերից հետո։ Ես չգիտեմ ինչ կատարվեց իմ հետ։ Մենք պիտի ես ամեն ինչին վերջ տանք։ Սա և իմ համար լավ, և քո։
Իսկ ես? Իմ մասին մտածել ես? Թե քո կարծիքով ես զգացմունքներ չունեմ։ Ու պատրաստ եմ միշտ այստեղ քեզ սպասել, երբ որ կուզես։ Բոլորը մեղադրում էին քեզ։ Մեղադրում էին Արսենի մահվան մեջ։ Նույնիսկ Արսենի մայրը։ Սարան ու Սոնան էլ լուր էին մեղադրում։ Այդ ժամանակ ես եմ եղել քո կողքին։ Որովհետև ինձ մոտ քեզ հարմար էր չէ։ Իսկ հիմա դու վերադառնում ես ընտանիք։ Դու ճիշտ ես։ Ճիշտ ես, Վիկա, բայց պիտի ես ամեն ինչին վերջտանք։ Ես չեմ կարում Սառայի աչքերի մեջ նայեմ։ Ու նկատել եմ, որ դու ես խուսափում իր հետ հանդիպելուց։ Ինչքան տևի ես ամեն ինչը, ինչքան իրար հետ լինենք, ինչքան խափեմ ես ինքս ինձ, մինչև Սառան իմանա, Սոնան էլ գիտի սրա մասին։ Կամաց կամաց ինքն էլ կիմանա, արի վերջտանք, սա սխալ է։ Ես քեզ չեմ մեղադրում։ Ես ինձ եմ մեղադրում, ես չպիտի քեզ սիրեի, բայց սիրեցի։ Իմ համար քո ամեն մի զանգը շատ կարևոր է, օդի ու ջրի պես։ Դու հիմա իմ համար ամեն ինչ ես։ Ուղակի ուղակի սիրում եմ քեզ։ Արի վերջացնենք, մեղկենք ես էլ դու էլ, Սառան էլ։ Ես մինչև վերջին ժամը մտածում էի, որ սուտա, մտածում էի, որ մարդիկ երբ սխալվել են, սոս հենց կուզեի, որ սխալված լինի։ Ես ինչ եք անում։